լի հնարավորություններ են ստեղծում եւ իհարկե կարծում եմ որ այն վախերը որոնք որ արկա են պիտի հաղթահարենք թույլ չտանք որպեսի մի բան որ աշխատանք 24/7 ռեժիմով աշխատանք է ենթադրում մեզ վախեցնի կաշկանդի ընդհանրապես կարծում եմ որ մեր պիտի դուրս գանք քաղաքական եւ հոգեբանական այս վախերից որովհետեւ դա ինքնին պարալիզ է առաջացնում մեր մտքի, մեր ցանկությունների եւ պիտի համարձակ լինենք մեր նախաձեռնությունների մեջ, մեր եւ ավելի շատ նախաձեռնողական լինենք։ Որպեսի պատկերավոր լինի, ուզում եմ հիշեցնել։ Հիշում եք այս գալոշը։ Սա խորհրդանշում է մեր փողոցների վերջին օրերի հետադիմական նաև արտաքին քաղաքական այն խայտառակությունը, որը մեզ ուզում է տանել դեպի մահ, դեպի կործանում, այս տոքսիկ, այս թունավոր միջավայրից մեզ ազատում է պետք, եւ այդտեղ երկու կարծիք չի կարող լինել, սա պիտի ուղղակի շպրտվի մեր իրականությունից։ Եվ ես հույս ունեմ, որ մենք հենց այդպես էլ եւ դրա շուրջ էլ մեծ մասամբ քննարկում ենք ծավալում ժամանակն է վճռական գործողությունների եւ սա իրապես մեզ համար կենսական գոյաբանական հարց է, արձագանք եք երբ ես ասում եմ ժամանակը դուք ավարտում եմ պարոն Գեղոյան, շնորհակալություն։ Էլի կարող եք 5 րոպե խոսեմ, բայց չէ կարծում եմ որ երկու կարծիք չի կարող լինել, նաև շնորհակալ եմ եվրոպական ինտեգրացիայի հանձնաժողովին այս միջոցառումը կազմակերպելու համար, որպեսզի պատկերավոր լինի այս քննարկումը, կուզեմ որպեսզի այս ամբիոնից կարողանանք ուրեմն նաև այս դրոշի ներքո անցկացնել այս քննարկումները, կարծում եմ շատ ավելի գեղեցիկ եւ պատկերավոր կլինի այս էլ գալոշը։ Շնորհակալություն։ Բաբաջան, ես խնդրեցի, չէ՞։ Ժամանակի հետ կապված չէ, այլ ավելի բովանդակային լոզունգային, դուք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից հիմա կախել եք Եվրամիության դրոշը, ինչը խնդիր չի, բայց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության դրոշը պետք է լինի, մնացածը արդեն քննարկումների եւ դրա լուծումների արդյունքն է։ Ես չեմ ասում Հայաստանի Հանրապետության դրոշը չկա, բայց եթե ցանկ, էլի խնդիր չկա, խնդիր չկա, բայց սա քաղաքական ակցիա է, որը Պարոն Մկրտչյան, ես իմ բացման ելույթում ձեզ անդրադարձա, թե որ ձեր անունը նշելով, հիմա կնշեմ, այս քննարկումը տեղի ունեցել, նույնպես եմ ասում, դրա շնորհիվ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ընդառաջել է ձեր առաջարկին, եւ ընդհանրապես ձեր առաջարկը ինքնին հնարավոր է դարձել նրա շնորհիվ, ընդհանրապես այդ դիսկուրսը ընդհանրապես մտել է Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգ, Հայաստանի Հանրապետության գործող իշխանության գործողությունների շնորհիվ, որ դուք հիմա այսպես կանգնում խոսում եք եւ երեք, երբ որ ձեր հավաքի ժամանակ ասում էիք ԿՊ-ն, խնդրեմ ասում էի, ԿՊ-ն դանդաղեցնում է Հայաստանի Հանրապետության եվրոինտեգրումը, այն փուլում, որ մենք հիմա հասել ենք այս 6 տարիների ընթացքում, այդպես իշխանության շնորհիվ է եղել, դուք 6 տարի առաջ, 5 տարի առաջ, նույնիսկ 1 տարի առաջ, ես ձեզ ձայն իրավունք չտվեցի, նույնիսկ 1 տարի առաջ նման ելույթ չէիք կարող ունենալ, որտեղ ձեր պայմանները չկային, այդ պայմանները ստեղծվել են, դուք հիմա եկել ասում եք փողոցում ռուսական դրոշ կա, փողոցում շատ բան կա,
Սա փողոց չի, սա ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճ է, ես չեմ պատրաստում ձեզ այդ բանավիճեմ, դու գրանցված եք ելույթի համար, հասկացա, քաղաքացիական հասարակության մաս եք, մի վարքյան, մի ընդհատեք ինձ, դուք ունեք ելույթ, ես վարողի իրավունքով կարող եմ խոսել, ինչն էլ որ անում եմ, մի ընդհատեք ինձ, դուք ունեք ելույթ, կգաք ձեր ելույթը կունենաք, տեղի ունեցավ քաղաքական ակցիա, որը իմ կարծիքով կարող էր եւ չլինել, համենայն դեպս բովանդակային փոփոխություն չմստեց մեր խոսակցության մեջ, իսկ ես ակնկալում էի բովանդակային խոսակցություն, եթե ցանկանում եք ավելի ինտերակտիվ խոսակցություն, եթե ցանկանում եք բանավեճ, ես որևէ խնդիր չունեմ, բայց ես համոզված չեմ, որ իմ բարձրացած հարցերին դուք կկարողանաք պատասխանել, ես համոզված չեմ, ցանկանում եք ավելի ինտերակտիվ, ցանկանում եք ավելի բովանդակային, սպարինգային, պրոբլեմ չկա, ձեզ պետքա դա, դրոշի հետ էլ պրոբլեմ չկա, երկու հատ էլ ես կարող եմ բերել, բայց մենք անում ենք բովանդակային քննարկում լուծում գտնելու համար, թե մենք սիմվոլիզմ ենք ապահովում քննարկման, շատ լավ, նիստը շարունակելու ենք, բնականաբար, հաջորդ ելույթի համար Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմի համակարգող Էդգար Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան, եւ խնդրում եմ դիրքավորումը պարոն Մկրտչյան դադարեցնել, թե ԲԿՊ-ն ինչը չուզեցավ, մենք անում ենք, խնդրում եմ այդ դիրքավորումը, մենք չենք պատրաստվում այդ դիրքավորման տակ մնալ, եթե ցանկանում եք բանավեճ, կստանաք բանավեճ, եթե ցանկանում եք ընդդիմախոսություն, կստանաք ընդդիմախոսություն։ Պարոն Եղոյան, ա չնայեք, Կարեն Սարգսյան, խնդրում եմ, դուք եք հիմա բանավեճ անում, Եվ ավելի շուտ կխոսեք, եւ ավելի երկար կխոսեք, եթե ասելիք ունեք ավելի երկար։ Որովհետեւ նպատակահարմար եմ գտնում բանավեճ ծավալել, ինչի իրավունք ունեմ, իսկ բանավեճը հիմա ավարտվեց արդեն։ Դուք դա ձեր ելույթի մեջ կասեք, բայց պարզ տրամաբանությունը հուշում է, Մեսակմյանը, պարզ տրամաբանությունը հուշում է, ձեր ազգանունը չգիտեմ, պարզ տրամաբանությունը հուշում է, որ առաջարկին պետք է ընդառաջ գնացող լինի, որ առաջարկը իրականանա, հազարավոր առաջարկներ ենք ամենուր ստանում, պարզ տրամաբանությունը, խնդրում եմ, պարզ տրամաբանությունից գոնե չշեղվել,